Սա մի պատմություն է, որին դժվար է հավատալ։ Էլիզաբեթ Հոլմս, ընդամենը 19 տարեկան մի աղջիկ, կարողացավ դառնալ աշխարհի ամենաերիտասարդ կին միլիարդատերը, հիմնադրելով մի բժշկական ընկերություն, որը հետագայում կբացահայտվեր որպես 21-րդ դարի խոշորագույն խաբեություններից մեկը։ Այս գեղեցիկ և ինքնավստահ աղջկա կերպարի տակ իրականում թաքնված է մի այնպիսի խարդախ խաբեբա, որի նմանը ոչ ոք դեռ չի տեսել։ Նա կարողացավ խաբել և մոլորեցնել ոչ միայն ԱՄՆ-ի ամբողջ բժշկական համակարգը, այլ նաև այնպիսի խոշոր կորպորացիաներ, ինչպիսին են Walgreens-ը, Walmart-ը և Safeway-ը, ինչպես նաև տասնյակ մեծահարուստ միլիարդատեր ներդրողների։ Նրա խոսքերը, ինքնավստահ պահվածքը, տեսլականը այնքան գրավիչ և ազդեցիկ էր հնչում, որ նույնիսկ ԱՄՆ նախկին նախագահներ Ջո Բայդենը և Բիլ Քլինթոնը նույնպես սկսեցին հավատալ, որ նա կարող է փոխել բժշկությունը այնպես, ինչպես Սթիվ Ջոբսը փոխեց տեխնոլոգիան։ Շատերը սկսեցին նրան անվանել Steve Jobs կիսաշրջազգեստով։ Ինչպես այս 19-ամյա գեղեցիկ աղջկան հաջողվեց խաբել բոլորին և դառնալ միլիարդատեր։ Էլիզաբեթ Հոլմսը ծնվել է 1984 թվականին Վաշինգտոն քաղաքում, կրթված և բարեկեցիկ մի ընտանիքում։ Նրա հայրը Քրիստիան Հոլմսը երկար տարիներ զբաղեցրել է բարձրաստիճան պաշտոններ ԱՄՆ-ի պետական կառույցներում, իսկ մայրը Նոել Հոլմսը աշխատել է որպես կոնգրեսի գործավար։ Ընտանիքը ֆինանսապես կայուն էր և երեխաներին ապահովում էր որակյալ կրթությամբ։ Դեռ դպրոցական տարիքից Էլիզաբետը տարբերվում էր իր հասակակիցներից։ Նա ուշադիր աշխատասեր և խիստ նպատակասլաց աղջիկ էր։ Նրա ամենամեծ երազանքն էր մի օր դառնալ միլիարդատեր և փոխել աշխարհը, ստեղծելով մի բան, որը իսկապես օգուտ կբերի մարդկությանը։ Էլիզաբեթին դեռ վաղ տարիքից հետաքրքրում էր բժշկությունը։ 17 տարեկանում նա ընդունվում է աշխարհի ամենահեղինակավոր և առաջատար համալսարաններից մեկը՝ Սթենֆորդի համալսարան։ Ուսանողական տարիներին նա որոշ ժամանակ անցկացրեց Սինգապուրում, աշխատելով մի լաբորատորիայում, որտեղ վիրուսների հետ կապված հետազոտություններ էր կատարվում։ Նա առաջին անգամ տեսավ, թե ինչպես է գիտությունն իրականում կիրառվում բժշկության ոլորտում։ Նա բժշկության մեջ տեսնում էր մի մեծ խնդիր։ Մարդիկ արյան անալիզի համար տալիս են շատ արյուն, վճարում թանկ և սպասում երկար։ Նա սկսեց մտածել, որ կարելի է ստեղծել մի բան, որը կարագացնի այս ամենը և կլինի բավական մատչելի։ Եվ հենց այս միտքն էլ դարձավ բեկումնային պահ նրա կյանքում։ Նա սկսեց խորհրդակցել բազմաթիվ պրոֆեսորների, բժիշկների հետ իր գաղափարի մասին, այն իրականացնելու համար, բայց բոլորի պատասխանը նույնն էր. դա այժմ անհնար է, միգուցե հեռու ապագայում, քանի որ գիտությունը դեռ այդքան չի զարգացել։ Բայց Էլիզաբեթը չէր պատրաստվում սպասել, թե երբ գիտությունը կհասնի իր երազանքին։ Նա վստահ էր, ապագային պետք չէ սպասել, այն պետք է ստեղծել։ 2003 թվականին, ընդամենը 1.5 տարի սովորելուց հետո, Էլիզաբետը թողեց Սթենֆորդի համալսարանը։ Նույն տարում, ընդամենը 19 տարեկանում, նա հիմնադրեց իր սեփական բժշկական ընկերությունը՝ Թերանոսը։ Նրա նպատակն էր փոխել բժշկության աշխարհը։ Նա խոստանում էր ստեղծել մի նորարարական սարք, որը ընդամենը մի քանի կաթիլ արյան միջոցով մի քանի րոպեի ընթացքում կկարողանար կատարել ավելի քան 200 ախտորոշում, և այդ ամենը շատ մատչելի գնով։ Սա կարող էր դառնալ իսկական հեղափոխություն բժշկության մեջ, բայց գաղափար ունենալը բավական չէր։ Այդ իրականություն դարձնելու համար Հոլմսին անհրաժեշտ էին հսկայական ներդրումներ։ Նա լավ գիտեր, առանց խոշոր ֆինանսական աջակցություն ստանալու, նույնիսկ ամենապայծառ տեխնոլոգիան կմնա միայն գաղափար։ Այս ամենը հաշվի առնելով, Էլիզաբեթ Հոլմսը սկսեց ակտիվորեն ներկայանալ հանրության առաջ։ Նա ելույթներ էր ունենում տարբեր համաժողովներում, բիզնես միջոցառումներում և տեխնոլոգիական փառատոներում, նպատակ ունենալով իր տեսլականը հասցնել հնարավորինս լայն լսարանի։ Նա բեմ էր դուրս գալիս ինքնավստահ, Սթիվ Ջոբսին բնորոշ ոճով։ Սև բարձր պարանոց վերնաշապիկ, սև հագուստ, խոսում էր հանգիստ, ցածր ձայնով։ Նա նույնիսկ դիտավորյալ փոխել էր իր ձայնի տոնայնությունը, դարձնելով այն խորը և ավելի տղամարդկային, քանի որ շատ լավ հասկանում էր, ազդեցիկ խոսքը ճիշտ արտաքինով համադրված ուժեղացնում է վստահության զգացումը։
իսկ վստահությունը նրա ամենաէական զենքն էր։ Նրա այս մասշտաբային ելույթների ներկայացումների նպատակը մեկն էր՝ գրավել մարդկանց ուշադրությունը և ներշնչել հավատ, հատկապես ներդրողների մոտ։ Հոլմսը շատ արագ դարձավ տեխնոլոգիական աշխարհի աստղ։ Նա արդեն հրավիրվում էր բարձր մակարդակի միջոցառումների։ Նա ելույթ ունեցավ ԱՄՆ նախկին նախագահ Բիլ Քլինթոնի հետ համաժողովներից մեկի ընթացքում։ Նրա խոսքը, ձայնի տեմբրը, ժեստերը բոլորը մտածված էին։ Նա խոսում էր համոզիչ, վստահ և հենց այդ վստահությունն էր ներշնչում հավատ։ Քլինթոնն իսկապես հավատաց, որ Էլիզաբեթ Հոլմսը կարող է փոխել բժշկությունը։ Ավելին, նրա բժշկական կենտրոն այցելության էր եկել ԱՄՆ նախկին նախագահ Ջո Բայդենը։ Նա Բայդենին ցուցադրում էր այն, ինչը պետք է հեղափոխի բժշկությունը, բայց իրական սարքերը, որի մասին նա խոսում էր, իրականում գոյություն չունեին։ Այդ ամենը քողարկված էին այլ սարքերով։ Եվ հենց այսպիսի հանդիպումներով, վստահ ելույթներով ու ինքնավստահ կերպարով Էլիզաբեթ Հոլմսը կարողացավ ստեղծել այն մթնոլորտը, որի մեջ մարդիկ վստահում էին նրան։ Ոչ թե նրա սարքին, այլ իրեն որպես առաջնորդի։ Այս ամենից հետո կարճ ժամանակում Էլիզաբեթի շուրջը սկսեցին հայտնվել հսկայական ներդրողներ, թե ընկերություններ, թե անհատ միլիարդատերեր։ Սա հենց այն էր, ինչ նրան անհրաժեշտ էր, ինչին նա ձգտում էր, իր կեղծ բիզնեսը կայացնելու և ընդլայնելու համար։ Առաջին խոշոր ներդրողներից, կամ ինչպես շատերը հետագայում անվանեցին, առաջին խաբվածներից դարձավ Walgreens-ը, Ամերիկայի ամենախոշոր դեղատնային ցանցերից մեկը։ Նրանք ոչ միայն միլիոնավոր դոլարներ ներդրեցին, այլ սկսեցին տեղադրել Թերանոսի սարքերը իրենց դեղատներում, համոզված լինելով, որ շուտով հիվանդները կկարողանան տեղում առանց հերթի հանձնել արյան անալիզ րոպեների ընթացքում։ Հաջորդ խոշոր ներդրողը Safeway սուպերմարկետների ցանցն էր, որը հավատալով Հոլմսի խոստումներին ներդրեց մոտ $350 միլիոն, նպատակ ունենալով իրենց խանութներում ստեղծել Թերանոսի հատուկ առողջապահական կենտրոններ։ Չուշացավ նաև Walmart հիմնադիր ընտանիքի մասնակցությունը, նրանք ներդրեցին շուրջ $150 միլիոն։ 100 միլիոնավոր դոլարները հոսում էին Էլիզաբեթի հաշվին, բայց սարքը, որը կոչվում էր Էդիսոն, ոչ ոք իրականում չէր տեսել։ Բոլորը պարզապես վստահում էին նրան։ Նրա վստահ խոսքերը, բեմական ներկայությունը և այն, որ նա հանդիպում էր ԱՄՆ նախկին նախագահների հետ, ստեղծում էր պատրանք, իբր նա արդեն ապագան է։ 9 տարի անց Թերանոս ընկերության կարողությունը գնահատվում էր $9 միլիարդ, իսկ Էլիզաբեթ Հոլմսը ճանաչվեց որպես աշխարհի ամենաերիտասարդ կին միլիարդատերը ըստ Forbes-ի։ Նա ապրում էր շքեղ կյանքով, անձնական ինքնաթիռներ, թանկարժեք մեքենաներ, առանձնատներ։ Թվում էր նա դարձել է աշխարհի ամենահաջողակ գործարարներից մեկը, բայց արտաքին փայլից ներս թաքնված էր իրականությունը։ Թերանոսի որոշ աշխատակիցներ սկսեցին նկատել տարօրինակ բաներ, արյան փորձարկումները հաճախ չէին համընկնում։ Էդիսոն սարքը ոչ թե անում էր խոստացված 200-ից ավել անալիզ, այլ ընդամենը 10-ից 15։ Բայց խնդիրը անալիզների քանակը չէր։ Ամենամեծ վտանգն այն էր, որ սարքը հաճախ ցույց էր տալիս սխալ արդյունքներ, վտանգելով մարդկանց առողջությունն ու երբեմն նույնիսկ կյանքը։ Եղան դեպքեր, երբ կինը, ով իրականում հղի էր, հանձնեց արյան թեստ Էդիսոն սարքով և արդյունքը ցույց տվեց, որ նա հղի չէ։ Կինը սկսեց օգտագործել դեղամիջոցներ, որոնք հակացուցված էին հղիության ժամանակ։ Եղան նաև շաքարային դիաբետի սխալ արդյունքներ։ Եղան դեպքեր, երբ սարքը դրական արդյունք ցույց տվեց վարակիչ հիվանդությունների դեպքում, ինչպիսիք են միավան և հեպատիտը։ Այդ մարդիկ ստիպված են եղել ապրել սարսափի և սթրեսի մեջ, մինչ իրական հետազոտությունները ցույց տվեցին, որ նրանք առողջ են։ Բայց Էլիզաբեթը բոլորին հորդորում էր լռել։ Ընկերության ներսում տիրում էր վախի մթնոլորտ։ Խոսակցությունները, աշխատակիցները վերահսկվում էին։ Նրանք ստորագրել էին խիստ գաղտնիության պայմանագրեր, իսկ ցանկացած կասկած բարձրաձայնելու փորձ ընկալվում էր որպես դավաճանություն։ Առաջինը, ով համարձակվեց բարձրաձայնել, դա Թերանոսի աշխատող Թայլեր Շուլցն էր, երիտասարդ կենսաբան, ով նոր էր աշխատանքի անցել։
Նրա պապը ԱՄՆ-ի նախկին պետքարտուղար Ջորջ Շուլցն էր, շատ հարգված եւ ազդեցիկ մարդ։ Ջորջ Շուլցը հանդիսանում էր Թերանոսի ղեկավար խորհրդի անդամներից մեկը։ Այսինքն ստացվում է, որ թորն աշխատում էր ներսում, ով փորձում էր պայքարել Էլիզաբեթի դեմ, իսկ պապը վերևից աջակցում էր Էլիզաբեթ Հոլմսին անտեղյակ լինելով իրականությունից։ Թայլերը սկսեց հասկանալ, որ հնարավոր է ողջ նախագիծը հիմնված է կեղծիքի վրա։ Նա բարձրաձայնեց իր կասկածները, բայց անարդյունք ընկերության ղեկավարները, ներառյալ հիմնադիր Էլիզաբեթ Հոլմսը, հրաժարվեցին ընդունել որևէ խնդիր եւ պարզապես չպատասխանեցին նրան։ Փոխարենը սկսեցին ճնշել եւ սպառնալ նրան, որ լռի։ Բայց Թայլերի համար դա անընդունելի էր։ Պապը ամբողջովին աջակցում էր Էլիզաբեթին եւ չէր հավատում թորանը։ Թայլերի ընտանեկան հարաբերությունները սկսեցին լարվել։ Նրա պապն ու հայրը, անտեղյակ լինելով իրականությունից, համոզում էին որդուն, որ լռի, որովհետև ընտանիքը չէր ցանկանում ներքաշվել մի խայտառակ սկանդալի մեջ։ Բայց Թայլերը չլռեց։ Նա արդեն տեսել էր չափազանց շատ կեղծիք եւ ճշմարտությունը լռեցնել նա չէր պատրաստվում։ Նա գաղտնի կապ հաստատեց հեղինակավոր հետաքննող լրագրողի Ջոն Կարայրոյի հետ, ով աշխատում էր Wall Street Journal-ում։ Սկզբում Կարայրոն կասկածամիտ էր, բայց հետո, երբ նա սկսեց ստանալ փաստեր, փոխվեց ամեն ինչ։ Նա հասկացավ, որ սա պարզապես սարքի տեխնիկական խնդիր չէ, սա համակարգված խաբեություն է, որտեղ վտանգված են միլիոնավոր մարդկանց առողջություն։ Բայց ամենակարևորը դեռ առջևում է։ Կարայրոն սկսում է գաղտնի հետաքննություն պարզելու իրականությունը, երբ Թայլերը շարունակաբար բարձրաձայնում էր իր կասկածները, իսկ Ջոն Կարայրոն սկսեց խորանալ Թերանոսի իրական գործունեության մեջ, Էլիզաբեթը զգաց, որ վտանգը մոտ է։ Նա սկսեց կասկածել, որ իր դեմ տեղեկատվություն է արտահոսում։ Նա նույնիսկ կասկածում էր, որ իրեն կարող են գաղտնի հետևել։ Նա վարձում է հզոր մասնավոր փաստաբանական թիմ եւ սկսում ճնշում գործադրել աշխատակիցների վրա, պահանջելով ստորագրել լրացուցիչ գաղտնիության փաստաթղթեր։ Հոլմսը փորձում էր ամեն գնով կանգնեցնել Կարայրոյին, սպառնում էր դատական հայցերով, փորձելով ստիպել, որ նա լռի, չնայած այս բոլոր սպառնալիքներին Կարայրոն կանգ չառավ։ Անալիզների արդյունքները հաճախ չէին համընկնում։ Դա սարսափելի էր։ Էլիզաբեթը ինձ ուղղակիորեն ասում էր խաբել հիվանդներին։ Նրա համար Հիպոկրատյան երդումը ոչ մի արժեք չուներ։ Ես պարզապես չէի կարող այլևս շարունակել։ Չնայած նրան, որ ինձ սպառնում էին, ես դուրս եկա եւ պատմեցի ամեն ինչ լրագրող Ջոն Կարայրոյին։ Երբ Էլիզաբեթը զգաց, որ ճշմարտությունը ջրի երես է դուրս գալիս, նա սկսեց ջնջել համակարգի բոլոր տեղեկությունները, լաբորատոր սարքերի տվյալների բազաները, ներառյալ Էդիսոն սարքի կեղծ արդյունքները։ Այս տվյալները կարող էին ապացուցել, որ սարքը իրականում չի աշխատում։ Կարայրոն ամիսներ շարունակ աշխատեց գաղտնի։ Նա հանդիպում էր նախկին աշխատակիցների հետ ավտոկայանատեղիում, սրճարաններում, շատերը վախենում էին խոսել, բայց մի քանիսը անանուն գաղտնի կարևոր փաստաթղթեր փոխանցեցին նրան։ Կարայրոն փորձում էր լաբորատոր համակարգիչներից ջնջված տվյալները վերականգնել։ Դա նրան չհաջողվեց, բայց փոխարենը հաջողվեց ձեռք բերել ներքին փաստաթղթեր, նամակագրություններ, թեստավորման արդյունքներ, որոնք ապացուցում էին, որ Էդիսոն սարքը ոչ միայն չի կարողանում կատարել խոստացված 200 անալիզները, այլ հաճախ տալիս է վտանգավոր սխալ արդյունքներ։ Ամեն օր բացվում էր մի նոր դուռ եւ յուրաքանչյուրի ետևում թաքնված էր սարսափեցնող իրականությունը։ Չնայած այս ամենին, Էլիզաբեթը այս ընթացքում դեռ շարունակում էր ելույթներ ունենալ բեմերից, ժպտալ, վստահ խոսել ապագայից, բայց նրա դիմակի տակ արդեն նկատվում էին ճաքեր։ Եվ վերջապես Ջոն Կարայրոյի համառությունն ու պրոֆեսիոնալ լրագրողական աշխատանքը ի վերջո բերեցին արդյունքի։ 2015 թվականին, երբ Ջոն Կարայրոյի սկանդալային բացահայտող հոդվածը լուսաբանվեց Wall Street Journal-ում, հանրության եւ ներդրողների շրջանում սկսվեց մեծ աղմուկ։ Նրա հրապարակած հոդվածը բարձրացրեց ահազանգ ամբողջ երկրի մակարդակով։ Այդ պահից սկսած հատուկ ծառայությունները, առողջապահական վերահսկող մարմինները եւ իրավապահ կառույցները սկսեցին մեկ առ մեկ քանդել Էլիզաբեթ Հոլմսի ստեղծած բեմականությունը։
Տարիներ տևած հետաքննությունից հետո 2018 թվականին ԱՄՆ Արդարադատության նախարարությունը ներկայացրեց պաշտոնական մեղադրանքներ Էլիզաբեթ Հոլմսին, ներդրողների խարդախության, բժշկական տվյալների կեղծման և դավադրության մեջ։ Ամեն ինչ սկսվեց փլուզվել, Թերանոս ընկերությունը պարզապես դադարեց գոյություն ունենալ, իսկ Էլիզաբեթ Հոլմսը, ճակերտավոր տեխնոլոգիայի գերաստղը, ով ելույթ էր ունենում նախագահների կողքին, հայտնվեց դատարանի աթոռին։ Եվ 2021 թվականին սկսվեց երկար սպասված դատավարությունը, որը լայնորեն լուսաբանվում էր միջազգային լրատվամիջոցներում, համարվելով 21-րդ դարի ամենախոշոր խարդախություններից մեկը։ Դատը տևեց ամիսներ, դահլիճում ցուցմունքներ տվեցին նախկին աշխատակիցները, բժիշկները, ինչպես նաև Թայլեր Շուլցը։ 2022 թվականի նոյեմբերին Էլիզաբեթ Հոլմսը ճանաչվեց մեղավոր խարդախության և դավադրության 4 հիմնական կետերով։ Դատարանը նրան դատապարտեց 11 տարվա ազատազրկման, որը նա սկսեց կրել 2023 թվականի մայիսից Թեքսաս նահանգում։ Չնայած այս ամենին և դատապարտման տևողությանը, ԱՄՆ դաշնային օրենքը թույլ է տալիս պայմանական վաղաժամկետ ազատում։ Այս դեպքում Էլիզաբեթ Հոլմսը պետք է կրի իր պատժի առնվազն 85%-ը, ինչը նշանակում է, որ լավագույն դեպքում նա կարող է պայմանական ազատվել ոչ շուտ, քան 2032 թվականին, լավ վարքագծի պահպանման դեպքում։ Ջոն Կարայրոյի համառությունը, Թայլեր Շուլցի խիզախությունը և իրավապահ մարմինների արձագանքը միասնաբար բացահայտեցին մի խարդախություն, որը կարող էր վտանգել հազարավոր կյանքեր։ Իսկ Էլիզաբեթ Հոլմսի պատմությունը մնաց որպես հիշեցում, որ նույնիսկ ամենահմայիչ խոստումի ետևում կարող է թաքնված լինել ամենամութ կեղծիքը։ Այսպիսով, մի կնոջ կողմից կառուցված հսկայական միլիարդավոր դոլարների հասնող տեխնոլոգիական բեմականությունը, որը ներկայացվում էր որպես բժշկության ապագա, ի վերջո բացահայտվեց որպես 21-րդ դարի ամենախոշոր խարդախություններից մեկը։ Բարեկամներ, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք ցտեսություն։